Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիո լսողներ, տաղավարում Արա Պապյանն է առաջին խոսափողի մոտ, երկրորդ խոսափողի մոտ ես եմ, Դավիթ Խումարյանը, մենք սկսում ենք Modus Vivendi հաղորդաշարը։ Պատերազմից հետո երևի թե ամենահաճախ օգտագործվող բառը թե վերլուծական շրջանակների մոտ, թե հասարակության մեջ ընդհանուր առմամբ դա սուվերենությունն է։ Պարոն Պապյան, խնդրեմ մեզ պատմեք հայկական պետության արդի սուվերենության սկզբի մասին։ Երբ դա տեղի ունեցավ, ես գիտեմ, որ օրը մոտ է տարելիցը։ Ինչ պայմաններում եւ արդյոք մեր պատմության այդ этаպից մենք դասեր ունենք քաղելու։ Ես իհարկե չեմ խորանա պատմության մեջ երկար դարեր, որովհետեւ դրա ավելի հայտնի է, բացի այդ շատ հաճախ այսօրվա իրականության հետ կապ չունի, բայց մենք պիտի անդրադառնանք ներկա հանրապետության արմատներին։ Իսկ ներկա հանրապետության արմատները բնականաբար գալիս են առաջին հանրապետությունից։ Խոսելով առաջին հանրապետության մասին, մենք ավելի շատ խոսում ենք մայիս 28-ի մասին, դա այն օրն է, որի ժամանակ, այսպես ենթադրյալ հռչակվեց անկախությունը, ինչ եմ ասում ենթադրյալ, որովհետև գիտենք հռչակումը չի եղել մայիս 28-ին եւ անկախության բառն էլ չկա այդ ամբողջի մեջ, բայց դա համարվում է այդ օրը։ Պիտի ասեմ, որ կա մեկ ավելի կարևոր ամսաթիվ, որը մշտապես վրիպում է մեր ուշադրությունից, դուք էլ նշեցիք, որ այդ տարեդարձը մոտ էր, դա անցավ աննկատ, դա հունվար 19-ն է, 1920 թվականի հունվար 19-ին Հայաստանի Հանրապետությունը Փարիզի վեհաժողովի կողմից, այսինքն այդ ժամանակ գոյություն ունեցող ամենամեծ, ամենակարևոր, ամենաներկանալի միջազգային կառույցը ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, այսինքն սուվերեն երկիր, ինքնիշխան երկիր, այսինքն երկիր, որի տարածքի վրա պիտի գործեն միայն այդ երկրի օրենքները, ինքը պիտի հնարավորություն ունենա։ Ձեր թույլտվությամբ ես մի ճշգրտող հարց տամ, պարոն Պապյան, արդյոք սուվերենությունը կապված է տարածքային ամբողջականության հետ, որովհետև շատ հաճախ լինում է այդ, այսինքն մեզ ճանաչում են որպես սուվերեն պետություն, բայց չեն ճանաչում մեր տարածքային ամբողջականությունը կամ ունեն ինչ-ինչ, չգիտեմ, բաներ, հա, հակասություններ մեր քարտեզի հետ։ Չէ, սուվերենության ճանաչում նշանակում է պետականության ճանաչում։ Պետականության ճանաչում դա նշանակում է որոշակի տարածք։ Անգլերենով Մոնտեվիդեո կոնվենցիան ասում է defined territory, այսինքն ինքը չի ասում, որ հստակորեն սահմանագծված, սահմանազատված եւ այլն, որտեւ եթե ճանաչում ինքնին բերեր սահմանների վերջնական եւ ճշգրիտ ճանաչման, ապա ճանաչված երկրները, հատկապես փոխադարձ ճանաչված երկրները պիտի տարածքային կամ սահմանային վեճեր չունենան։ Այո, դեմարկացիա պիտի տեղի չունենար։ Ճանաչում դա նշանակում է, որ այլ երկրները տեսնում են, որ գոյություն ունի մի միջազգային իրավունքի ենթակա սուբյեկտ, որը որոշակի տարածք է վերահսկում, որոշակի, այդ որոշակին կարա շատ անորոշ լինի կամ բան, օրինակ, երբ որ Հայաստանի անկախությունը ճանաչվում էր, ասեցի մայիսի 19-ին, դա Ֆրանսիայի, Իտալիայի եւ Բրիտանական կայսրության կողմից էր, բայց Փարիզի վեհաժողովի անունից, այսինքն բոլոր այդ 52 երկրները, իսկ ապրիլ 23-ին էլ նույն տարի Միացյալ Նահանգները ճանաչեցին, այնտեղ մի հստակ նշում կա, որ ճանաչումը չպիտի կանխորոշի սահմանները։ Ինչու, որտեղ Հայաստանի սահմանների հարցը քննվող էր, քչերը գիտեն, որ ազգերի լիգան առաջի պետության հարցը, որ դա քննարկել է, դա եղել է Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ընդհանրապես գոյության, կարգավիճակի եւ սահմանների հարցը։ Հունվարին ճանաչվեց, դրանից հետո արդեն սկսեցին այդ սահմանները որոշելու հարցը։ Ընդհանրապես միջազգային հարաբերությունների մեջ սահմանները որոշվում են փոխադարձ համաձայնության հարևան երկրների միջև, իսկ ինչ բանա սահման, այդ սուվերենության հետ կապ ունի։ Սահմանը այն գիծն է, որտեղ ավարտվում է քո իշխանությունը, ինքնիշխանությունը եւ սկսում է մյուսի իշխանությունը։ Հիմա երբ որ ասում են սովետական տարիների ժամանակ կամ Հայաստանի երկրորդ հանրապետություն, անկախ հանրապետություն, իհարկե դա անհեթեթ է, որովհետեւ հարց առաջանում։ Իսկ Մոսկվան ընդունում էր որոշում, որը պարտադիր էր ամբողջ ՍՍՄ տարածքի համար, իհարկե, այո։ Ուրեմն չկար հայկական սուվերենություն, կար ՍՍՄ մեկ սուվերենություն։ Սա շատ կարևոր հարց է, սա ասենք զուտ իրավական հարց չի, սա կարևոր է այնքանով, որ օրինակի համար Հայաստանի Սովետական Հանրապետության եւ Ադրբեջանի Սովետական Հանրապետության վարչական սահմանները կարող են դիտարկվել սահմաններ միջազգային ըմբռնմամբ եւ ասել սահմանների
անփոփոխելիության։ Իհարկե ոչ, ինչու ոչ, որովհետև նրանք չեն իրարից զատել կամ տարորոշել սուվերենությունը, չի եղել Բաքվի սուվերենություն, Երևանի սուվերենություն, այս բոլորը ընդհանուր։ Եվ այս հարցերը, այսինքն որ գալիս արմատներով մեզ հասնում, մեզ համար կարևոր է, եւ մենք սխալ ենք արել, որ այս տասնամյակների ընթացքում դա չենք հստակեցրել, լինի միջազգային իրավական, գիտական քննարկումների մեջ, լինի ինչ որ տարբեր դատարաններում դրա շուրջ վերցնելով համապատասխան կարծիքներ կամ եթե հնարավոր ներվճիռներ եւ այլն, այս ամբողջը կարեւոր է, որտեղ մենք նկատում ենք, որ ինչքան էլ միջազգային իրավունքը անտեսվի, միևնույն է երկրները փորձում են իրենց արածները հիմնավորել միջազգային իրավունքով։ Դες ասում են այ Ադրբեջանը մեզ մեղադրում է իբր մենք ենք միջազգային իրավունքը խախտել, մենք իրենց ենք մեղադրում, այդ ամբողջ մեղադրանք կա, որտեղ դա լավ չի նայվում, այսինքն ի վերջո, երբ որ ասում ենք միջազգային համայնք, նկատի ունենք, որ որոշակի վարքականոն կա պետությունների կողմից, անգամ եթե պետությունը պատրաստ է վայրենաբար, ինչպես մենք Ադրբեջանի պարագային ենք տեսնում, կոտորել խաղաղ բնակչությանը, միևնույնն է, ինքը աշխատում է դրանից խուսափել, ցույց տալ, որ իբր չէ, ինքը չի ասում լավ եմ արել, թե մտքի մեջ կարող է այդպես է մտածում։ Հա, բայց ասում եմ դա ես չեմ եղել, դա սուտ է, հա։ Ես հիշում եմ այդ ձեր ասածին հավելեմ, հա, որ BBC-ի լրագրողի հետ Ալիևը մոտավորապես 5 անգամ ասաց, որ դա fake news է։ Սա fake news է, սա fake news է, սա fake news է։ Այսինքն ամեն դեպքում միջազգային համայնքը կա, ինքը գոյություն ունի եւ այդ միջազգային համայնքը փորձում է այսպես թե այնպես հետեւել այդ բաներին, հա։ Այո։ Այդ կանոններին։ Ստեղից ես մի հարց է առաջանում ինձ մոտ, պարոն Պապյան։ Կարծում եմ, որ բոլոր տեսակի միջազգային պայմանավորվածությունները եւ սահմանափակումները խախտվեցին այս պատերազմում։ Ինչու աշխարհը ուշադրություն չդարձրեց դրա վրա։ Մենք թերացանք։ Կարծում եմ մի շարք գործոններ կար, գործոններից մեկը դա էր, որ մենք թերացանք, մենք չկարողացանք աշխարհին փաստենք եւ ցույց տանք այդ թերացումները, որովհետեւ հիշում եք, երբ որ ասենք Գանջայի վրա ռումբեր կամ հրթիռներ էին ընկնում, իրենք հավաքում էին, տանում էին լրագրողներին եւ դիվանագետներին եւ ցույց էին տալիս, որ տեսեք ինչ է, աղմուկ, մեր պարագային իհարկե մենք խոցելի դիրքում էինք, որովհետեւ Արցախ ինքը չունի հավատարմագրված դիվանագետներ եւ լրագրողներ գրեթե չկային, չէր կարող տանել ցույց տալ, իսկ Հայաստանում հավատարմագրվածներն էլ բնականաբար չէին գնում Արցախ։ Եվ դրա համար էլ զեկույցները երկու կողմերից էլ եկան, եւ այդ միջազգային կառույցները, որոնք պիտի դատապարտեն, ըստ էության դատապարտեցին երկու կողմերին էլ, ասելով, որ երկուսն էլ օգտագործել են, բան իրականության մեջ այո, երկուսն էլ օգտագործել են, բայց եթե մենք նայում ենք ծավալի առումով, թե ով ինչ ծավալի է օգտագործել, անհամեմատ, այսինքն, եւ Հայաստանի պարագային չի եղել թիրախավորում խաղաղ բնակչության, թերևս դա ավելի շատ այսպես հրթիռների ոչ ճիշտ թիրախին հասնելու հետևանք էր։ Կոնկրետ Գանջայի պարագայում։ Այսինքն միտում չի եղել, հա, մեր կողմից դա անել։ Պարագայում թիրախօթակայաններ, այսինքն օթակականին չէին կպել ինչ որ այլ շենքի, որտեվ այդ շենքը, որը քանդվել էր, մի քանի անգամ էժան արժեր, քան այդ հրթիռը, որը խփել էր այդ շենքին, այսինքն անիմաստ էր դրանով խփել այդ շենքը, բնականաբար, թե ինչու մերոնք ճշգրիտ չկարողացան խփել, այդ ուրիշ հարց է։ Ես այդտեղ կարող եմ ենթադրել նաև որ միգուցե նրանք են ունեցել հնարավորություններ շեղելու, որտեղ նման հրթիռները, այսինքն տարբեր համակարգերի մեջ են գործում, էլի հաճախ արբանյակների հետ կապ ունեն, հաճախ իրենց ներքին ծրագրավորման հետ կապ ունեն, իրանք ամբողջը ռուսական են, ռուսական նշանակում է, որ ադրբեջանցիները հանգիստ կարող էին դրա ունենալ դրա հակա, այսպես ասած, հնարավորությունները։ Եթե թույլ տաք, ես վերադառնամ մեր զրույցի առաջին հատվածին, երբ մենք ասում ենք, որ մեծ հաշվով հստակ սահմանագծման կարիք չկա, երբ միջազգային հանրությունը ընդունում է սուվերենությունը։ Ճանաչում է պետության ճանաչման համար։ Միգուցե դա մեզ հնարավորություն է բացում Արցախի հարցում, որովհետև եթե սահմանային վեճը դեռ երկար է շարունակվելու, այսինքն եթե եկեք ամեն ինչը իր անունով դնենք, եթե պատերազմ դեռևս լինելու է սահմանների համար եւ հողերի համար, բայց ամեն դեպքում կարելի է նշмарել, որ այս հատվածում հնարավոր է ինչ-որ պետական միավոր ունենալ։ Արդյոք դա մեզ հնարավորություն է տալիս բարձրացնելու այդ հարցը։
Այստեղ մի շատ կարևոր քայլ կա, որ պիտի անի Հայաստանի Հանրապետություն, դա այն է, որ միջազգային դատարանի միջոցով պիտի կարծիք, բայց ավելի լավ է վճիռ ստանա առ այն, որ արդյոք ՍՍՄ վարչական սահմանները հանդիսանում են միջպետական, թե ոչ, որտեվ եթե ինչպես Ադրբեջանն ապնդում եւ շատ-շատերը փորձում են առաջ տանել գիծը, որ վարչական սահմանները դրանք պետական սահման են, այդ դեպքում ինքը արդեն գրեթե հստակեցված է։ Այո, դեմարկացիա չկա, այսինքն սյուներ չկան, բայց կարելի է ասել գոնե կես կիլոմետր, մի կիլոմետր տատանումով այդ գիծը կա։ Իսկ եթե մենք կարողանում ենք այն որոշում ունենալ, որ ոչ, չի կարող վարչական սահմանը լինել այլ միջազգային սահման, այլ միջազգային սահմանը պիտի որոշվի համապատասխան լիազորություններով կառույցի կողմից, օրինակ ինչպես ազգերի լիգաներ, կամ փոխադարձ համաձայնությամբ, իսկ տվյալ դեպքում չկա փոխադարձ համաձայնություն կամ դեռևս չկա։ Այո, այդ խնդիրը կարելի է վիճարկել։ Իսկ ինչ վերաբերում ասենք պատերազմին, գիտեք, շատերը մեղադրում են, ասում են, երբ որ դու մարդ խոսում ասենք պատերազմի մասին, ասում է, դե դուք եք խոսում, դրանից է պատերազմ լինում, չէ, խոսալուց պատերազմ չի լինում, ես ձեզ վստահեցնում եմ, պատերազմ լինում է, որ ռազմաքաղաքական հավասարակշռությունը խախտվում է, եւ տվյալ դեպքում նույնն է եղավ, այսինքն Ալիևը համոզվեց, որ ռազմաքաղաքական հավասարակշռությունը խախտված էր։ Հիմա ինչու էր խախտված, այդ արդեն տարբեր մոտեցում կա, նորերը ասում են հներն են մեղավոր, հներն ասում են նորերն են մեղավոր, ճիշտ չկառավարեցին, իրականության մեջ ասում են երկուսն էլ ճիշտ եք, երկուսն էլ մեղավոր եք, դա է, եւ այդ պատճառով եղավ պատերազմ։ Հիմա արդյոք Ադրբեջանը եւ Թուրքիան գոհ են ստեղծված իրավիճակով, այսինքն բավարարված են լիովին, կարծում եմ ոչ։ Իրենք ինչ որ մտքեր ունեն, նկարտումներ ունեն եւ այլն, եւ այս օրերին հենց այսօր սկսած Կարսի ձմեռային հարցակողական համատեղ զորավարժությունները ցույց են տալիս, որ իրենք ինչ-որ հետողությամբ անում են։ Հիմա չի նշան, որ անպայմանորեն իրենք պիտի պատերազմ սկսեն, բայց նման հմտություններ մշակելը անհանգստության տեղիք է տալիս, բացի այդ, դա սպառնալիք է ստեղծում։ Հիմա ով ասանից օգտվում, տարբեր երկրներ են օգտվում, Ադրբեջանը, օգտվում է Թուրքիան, օգտվում է Ռուսաստանը, ամեն մեկը օգտվում է։ Բոլորը բացի մեզնից, եթե ես ճիշտ եմ հասկանում։ Դե մենք էլ կարող ենք օգտվել, եթե ճիշտ դասեր քաղենք, այսինքն մտածելով, որ նման վտանգ կա եւ փորձես այդ վտանգը դիմակայել, ինչով կարող ես։ Հիմա ինչով կարող է Հայաստանը։ Այսպես նայենք, կամ պիտի Հայաստանը ստեղծի եւ ունենա բացառիկ զենքեր, որը թվականակի հետ կապ չունի, կկարողանա, չի կարողանա, այդ ուրիշ հարց։ Այսինքն կամ դու պետք է ունենաս քո բավարար զինուշ, սովորական սպառազինությունով մենք չենք կարող ոտքցել նրանց հետ, որովե մեկը չփորձի ասել, դե իրանք 1000 տանկ կառնեն, մենք էլ 1000 տանկ կառնենք, 1000 տանկ չենք կարող առնել, իրանք 5000 տանկ կարող։ Ну հա, եթե նույնիսկ մենք կարողանանք 1000 առնել, ապա նրանք կառնեն 5-ը, 6-ը եւ այլն։ ՍՍՀ տարիներին, երբ որ կար արևմուտք կարևել դիմակայությունը, պիտի հիշեն, որ այդ ամբողջ խաղաղությունը խարսխված էր փոխադարձ երաշխավորված ոչնչացման սպառնալիքով։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Ամեն կողմ ուներ 27-28 հազար ատոմային մարտագրխիկ, տարբեր տեղակայված տարբեր հրթիռների վրա։ Մի մասը սուզանավեր, նավեր, գնացքների վրա շարժական, չգիտեմ, անշարժ այդ հորերի մեջ, օդի մեջ անընդհատ հերթապահողնավեր, մոտավորապես այսպես էր, որ եթե անգամ առաջի հարցակվողը ոչնչացնի հակառակորդի ատոմային զենքի 90%-ը, տակը մի 2000-ից ավել է մնում, իսկ ոչնչացնելու համար ցանկացած հակառակորդի ոչ թե 2000, 200 ատոմային զենքը հերիք է, այսինքն ոչ թե 10%, մի տոկոսն էր բավարար, դրա համար կողմերը զուսպ էին։ Հիմա տեղի ունեցել մեկ այլ բան, մենք նկատում ենք, դա իհարկե անգամ ՍՍՀ վերջի տարիներին սկսեց, Աղվանստան եւ այլն, երբ որ այլևս ոչ թե այդքան համաշխարհային պատերազմի վտանգի հարց է, այլ ավելի փոքր, այսպես ասած, լոկալ, տեղային պատերազմների վտանգի հարց է եւ այդ պատերազմների պարագային պետությունը չի կարող, այսինքն տանի ատոմային ռումբ գցի մեկի գլխին, օրինակ նույն Աղվանստանի պարագային, հիմա ՍՍՀ հաստատ շատ ուժեղ էր, չէ՞, ավանցիկ։ Հա, բայց ինչ-որ խմխում մոջահեդներ են, մյուսներն են, այս կողմ են կողմ, ինչ-որ 30, 50, 100, ամենաշատը մի քանի 100 օքյանոց ջոկատ է, անտառներում արձակվում է, ինչ տանես ատոմային ռումբ գցես, անիմաստ է այդ ամբողջի վրա։ Դրա համար մենք նկատում ենք, որ հիմա
այլ տիպի զենքեր են ավելի շատ մեջտեղ գալիս, որոնք կկարողանան հակադարձել տեղական պատերազմները։ Մենք հիմա ավելի շատ տեսնում ենք, օրինակ, ասենք Սիրիան, որը ինքը ճիշտ է, ասես քվազիվո, այսինքն մեծ ուժերի կողմից պատերազմ ամառ։ Դե պրոքսի պատերազմների մասին է խոսքը, հա։ Այսինքն ի վերջո Սիրիան մի տարածք է, որտեղ Ռուսաստանը իր շահերն ունի, Իրանը իր շահերն ունի, Արևմուտքն իր շահերն ունի եւ այլն։ Այդ ձեր ասացի վրա ես կուզեմ ձեզ մի հարց տալ։ Արդյոք Հայաստանը նմանատիպ տարածք չէ։ Ու արդյոք չկա վտանգը, որ մենք դառնանք Սիրիա։ Երբ մարդիկ երկար խոսում էին ճանաչման կարևորության մասին Արցախի, որ ասում էին, որ միջազգային ճանաչումը անվտանգություն է բերում։ Միշտ օրինակներ Ուկրաինա, Սիրիա, Լիբիա եւ այլ պետություններ, որոնք կարծես թե շատ վաղուց ճանաչված են, չունեն որևէ ստատուսի խնդիր, բայց նաեւ բացարձակ չունեն անվտանգություն։ Հիմա արդյոք Հայաստանը այդ տարածքն է, որտեղ կա այդ շահերի բախումը։ Արդյոք մենք ունենք շանս դառնալ Սիրիա։ Այո, Հարավային Կովկասը ընդհանրապես նման բանն է եւ դրա մասին մենք խոսել ենք, մենք ասելով ազգային ժողովրդ հավաքարարական բևեռը ստակորեն խոսել է Հարավային Կովկասի սիրիացման մասին։ Այդ վտանգը կա ինչու կա, որովհետեւ այսօր տեսեք նույն Ադրբեջանը անհամեմատ ավելի կայունա, քան ասենք մի տարի առաջ էր, կես տարի առաջ էր, բայց հասկանալի է, որ այդ կայունը խարսխված է մեկ անձի, մեկ ընտանիքի շուրջ, ինքը ներսին խնդիրներ ունի այս ամբողջը։ Հայաստանը ինքն էլ երբեք այսքան անկայուն չի եղել, այսինքն ինքը անընդհատ բանա հավերժ իշխանափոխության process-ի մեջ գտնվող երկիր ենք, դա շատ վատ է։ Այսինքն մի երկունք է, որը տարիներ է տևում, այսինքն սա շատ ցավալի իրավիճակ է, բայց այստեղ ամենավատը գիտեք որն է, որ ասենք այդ ասենք անցյալ պատերազմները բան, այստեղ տուժում են երկրները, բայց դերակատարներ ուրիշ են, շատ բան քեզանից կախված չի, բայց դա նոր բան չի։ Ասենք ամբողջ 15-րդ դար, 16-րդ դարում կային թուրք-պարսկական պատերազմներ, այսինքն Օսմանյան կայսրությունը եւ Սեֆյան Իրանը, սկզբից Ակկոյնլու, Կարակոյնլու, հետո Օսմանյանն ու Սեֆյանները կռիվ էին անում եւ կռիվ էին անում Հայաստանի տարածքում։ Հայաստան որպես աշխարհագրական երկրամաս, ասենք պետություն չկար։ Եվ այդ սահմանը պարբերաբար արևմուտք արևելք էր գնում, ասենք գրավում էին թշնամու տարածքը, թշնամու բնակչությանը կոտորում էին։ Ով էր թշնամու բնակչությունը հայերն էին։ Թուրքերը կոտորում էին պարսկահպատակներին, հայերին, հետո պարսիկները գրավում էին Օսմանյան կարել էին կոտորում թուրքահպատակն էլի հայերին, հայերը տուժում են։ Այս ամբողջը, այսինքն դա էլ ըստ էության Հայաստանի տարածքում երկու երկրներ մղում էին իրենց պատերազմը եւ դա այսինքն դա այն ցավալի շրջաններ, որն էլ հաջորդեց այսպես ասած ջալալեների շարժում, այսինքն ըստ էության դրանք անիշխանական ավազակախմբեր են եւ մարդիկ դուժեցին։ Հիմա մի քիչ ավելի քաղաքակիրթ ձևով է լինում եւ բայց էությունը չի փոխվել, տեսեք։ Իմ համոզմամբ մենք քիչ ենք ուշադրություն դարձնում այս Ղարաբաղյան հակամարտության կապը Սիրիայի եւ Ղրիմի հետ։ Իմ կարծիքով առևտուրը հետևյալն էր թուրքերը խոստացան իրենց նկարտումները Ղրիմի նկատմամբ մեղմացնել, որի դիմաց իրանք Հարավային Կովկասում ռուսներից ստացան ավելի խորանալու հնարավորություն։ Այսինքն վճարը Ղրիմի համար մենք տվեցինք։ Ինչպես օրինակ ժամանակին ես այստեղ խոսել եմ Արարատը փոխանակվեց Բաթումի հետ, որտեվ այդ ձև էր սովետը ուզում, ասենք Կարսվան Արարատ մի շրջան, որ երբեք Օսմանյան կայսրության մաս չէր եղել, դա կամ եղել էր պարսկական կամ ռուսական, բայց գտան, որ ավելի պետք ունեն Բաթումին, ասացին այս 3500 քառակուսի կիլոմետրը ձեզ, այդ նավահանգիստը մեզ, եւ այդ ձև փոխանակվեց։ Հիմա էլ նույն տեղի ունեցավ Ղրիմի հետ, քանի որ Ռուսաստանի համար Ղրիմը ավելի կարեւոր է, քան այն մասը, չասենք Հայաստանը կամ Հարավային Կովկաս, այլ այն մասը, որ ինքը զիջում, այսինքն այդ մասնակցության մասը։ Նույնը, երբ որ մենք տեսնում ենք կապված Սիրիայի հետ, նույնն էլ է սա։ Լաթաքիա նավահանգիստը, Թարսուս նավահանգիստը շատ կարևոր է ռուսների համար, որովհետև դա միակ
բազան է, ռազմական բազան է, անգամ բազա էլ չի ինքը այնքան թույլ է, բայց միակ կետն է, որտեղ ռուսական նավերը կարող են ինչ-որ նավահանգիստ մտնել, պաշարները լրացնել, ի վերջո մարդիկ հանգիստ Կարևոր հենակետ է մի խոսքով։ Այո, առաջ, ասենք սովետական միությունը Ալժիրի հետ էր լավ, Լիվիայի հետ էր, ասենք մի քանի երկրներ կային, որոնց նավահանգիստները ինքը մուտք ուներ։ Հիմա գնալ ամեն անգամ վերադառնալ սևծով, միջերկրականից սևծով եւ գալ դա հնարավոր չի։ Այդտեղ նախ հսկայական տարածությունները պիտի անցնես, գումարած դրա կա նեղուցների հարցը եւ Թուրքիան այլ գնալով այդ նեղուցները սահմանափակումները, թեև նեղուցները պիտի ասեմ իրենց կարգավիճակով դրանք միջազգային անցուղիներ են, դա Թուրքիայի տարածքը չի, Բոսֆոր, Դարդանել բան, դա այդ Մոնրոյի հենց բան կա, համաձայնություն կա, դա այդպես է, թուրքերին պարտադրեցին եւ Լոզանում էլ պարտադրեցին, որ դա միջազգային է, բայց թուրքերը ուրիշ ձև են վարվում։ Այ հիմա զուգահեռ մենք կասկածենք երկաթուղու հետ։ Իրենք ոչ թե արգելում են ռուսական կամ այլ նավերը գնալ, չեն կարող որտեղ միջազգային է։ Իրենք խոչընդոտներ են ստեղծում օրինակի համար, եւ այդպես ասենք առանց ուղեկից նավի իրավունք չունի անցնի որտեվ պիտի տեղացի լինի, որը պիտի ճանաչի, իսկ այդ ուղեկից նավը չկա զբաղված է, տոնաժի սահմանափակում կա։ Ես կարծում եմ, որ դա այն մոդելն է, որ մեզ սպասում է ադրբեջանական տրանզիտով երկաթգծի։ Այո, ես նմանասի հետ մենք զուգահեռ կտանք, տեսեք, իրենք մեզ չեն ասի, դուք իրավունք չունեք գնաք, որտեվ ապուշ չեն աշխարհի իրենց դեմ հանելու։ Գիտեք, ասենք երկաթուղին ինչպես է վճարում, տոննա կիլոմետր։ Իրենք ասեն, որ 1 կիլոմետր 1 տոննա փոխադրման համար օրինակի համար $1 ասենք պայմանական եմ ասում առաջացքից շատ թանկ չի թվա բայց հաշվի առնելով որ իրանց տարածքով մոտ 800 կիլոմետր պիտի գնաս կստացվի որ $800 պիտի վճարես 1 տոննայի համար դա արդեն թանկ է գումարած դրա այսինքն եթե 60 տոննա էս բան անում 60-ը 800-ով բազմապատկի այդ արդեն քանի $1000 անում $40,000 անում, որը ավոր մեծ, այսինքն իրենք ոչ թե քաղաքականապես կարգել են, այլ կարգել են տարիֆային քաղաքականությամբ։ Բացի այդ, պարբերաբար խաթարումներ կլինեն, օրինակի համար, եթե դու ռեֆրեժերատով ես ինչ-որ մի բան ուղարկում, պատահականորեն, այսինքն 2 օր կանջատվի հոսանքը եւ այդ քո ապրանքը կփչանա, միշտ չեն անի։ Այսինքն կանեն 10-ից 1-ի դեպքում, 20-ից 1-ի դեպքում։ Բայց դա արդեն վտանգավոր կլինի մեր գործարարների համար։ Ենթադրենք ես գործարար եմ ու լսում եմ որ նման բան ալնում, ես ինչի պիտի ռիսկի դեմ, այդ ուրիշ խնդիր կա։ Ասենք, եթե անգամ ես բան եմ առնում, երաշխավորություն եմ առնում, ապավագրում եմ էլի իմ բեռը։ Ադրբեջանի տարածքում գործում է ադրբեջանական օրենքը։ Ես ոնց եմ գնալու ես Հայաստանի քաղաքացի այնտեղ վիճարկեմ քանի դատապաշտպան կլինի այնտեղ որը այսի ինչ գումարի դեպքում պատրաստ կլինի իմ շահերը պաշտպանել արդարորեն պաշտպանել ես էլ մուտքի իրավունք չունենամ դուք տեսեք Ռուսաստանի քաղաքացի ցակումով հայերին հայտնվում են ադրբեջանական բանտում զուտների համար որ հայ էին Էնել հաճախ լինում էր գիտեք տարօրինակ դեպք ասենք մարդը 2-3 անգամ գնաց եկելա չեն բռնել որտեվ ինքը կնոջ ազգաննով է հետո մեկը ոնց ա եղել պարզվելա որ չեսի կնոջ ազգանն է ինքը իսկական ազգանն է հայ ազգանուն է այսինքն ինքը կամ ասենք մոր ազգաննով է գրվել ոչ թե որ իսկական հայը այդ մարդուն դրա համար բռնում են այդ մարդը որը հայել չի Այսինքն պապան է հայ եղել, այսինքն ինչ որը կորացավ, չկա, ինքը չի էլ տեսել այդ պապային մի տարեկանից հետո, բայց այսինքն ուզում ասեմ, դա այդ տիպի երկիր է, նայեք, երբ որ մենք հակամարտությունները համատում ենք, ասենք վրաց աբխազական, վրաց օսեթական, իր բոլոր խնդիրներով հանդերձ, իսկապես համակեցություն ավելի մեղմ է եղել Կան օսետիններ որ ապրում են իսկապես Վրաստանում Մինչև այսօր կան Կան մարդիկ որ միտեղ ապրում են միտեղ աշխատում են այսինքն ամեն օր սահման են Կամ ասենք արաբա-իսրայելական հակամարտությունը երբ որ արաբները մտնում են Իսրայել աշխատում են գալիս են հետո մի հատ ռումբ են պայթեցնում մի քանի օր արգելում են մի քիչ աղմուկ է լինում բայց այսպիսի բան որ այսինքն մեկին գտնեն զուտները համար որ հայա այդ նույն խաղ բնակչությունը այսինքն ասենք հիմա զորքա նահանջել է մարդը կամ
չի կարողացել կամ չի ուզել գյուղից դուրս գալ, բռնում են, մորթում են։ Այդպես բան չկա ոչ միտեղ, բացի սրանցից, ոչ միտեղ չկա։ Անկամ բան չեմ ասում, Պրեդնեստովրե բան, որ այնտեղ ընդհանրապես չկա ու չկա նման բաներ։ Ասածս հետեւյալն է, պիտի հստակ տեղայնացված եզրակացություններ արվի, այսինքն ինչ որ աշխատում է ուրիշտեղ, կարող է այստեղ չաշխատի։ Այդ շատ բաներ է կա։ Պարոն Պապյան, մեզ մի քանի րոպե է մնացել, բայց կարծում եմ ռադիոլսողներին հետաքրքիր կլինի ձեր կարծիքը այն մասին, որ Մինսկի խմբի համանախագահները տարածաշրջան պիտի այցելեն, այդ թվում նաև Արցախ, սրա մասին խոսել է Մարիա Զախարովան, ռուսական ԱԳՆ-ի ներկայացուցիչ։ Փորձենք շատ կարճ, հա, մեզ 4 րոպե ունենք։ Ընդհանուր առմամբ այդ Մինսկի խումբը ինչ որ մեկին պետք է, թե չէ, ու ինքը կենսունակ է, թե կենսունակ չի։ Այո, այդ խումբը պետք է ինչ որ մեկին, այդ ինչ որ մեկը հաստատ մենք ենք, որովհետև մեզ համար շատ ավելի ցանկալի է, որ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա այդ երակողմ այսպես տրոյկան, որ ասում են, դա լուծի խնդիրները, քան ռուս-թուրքական տանդեմը։ Օրինակ այս մի երկու օր առաջ սկսեց աշխատել Աղդամում տեղակայված այսպես կոչված դիտարկման կենտրոնը 60 ռուս, 60 թուրք։ Թուրքերը ընդհանրապես ինչ գործ ունեն այդտեղ, այսինքն իրանք չկային հակամարտության լուծման ընթացքում 30 տարի չեն եղել, դա երանախագահներն են լուծել։ Մյուս կողմից ոնց կարող է մարդ անաչառ դիտարկող լինի, երբ որ ինքը եղել է հակամարտության կողմ, ոչ միայն կողմ, ես կասեի անգամ հրահրող հակամարտության մասնակից, այսինքն գիտեք, միշտ է եղել Թուրքիան կողմ, բայց գոնե, ասենք, տասնամյակ առաջ այդ կողմ լինելը մի քիչ վերացական էր, այսինքն դիվանագիտական աջակցություն, բայց հիմա ինքը մասնակից է եղել պատերազմին։ Դա որևէ մեկը չի ժխտում, գոնե հատուկ զորքերով, գոնե խորհրդականներով, ամբողջ գեներալները մենք գիտենք ով ինչ ոլորտ է ղեկավարը եւ այլն։ Հետեւաբար այս առումով շատ կարեւոր է որ Ամերիկան եւ Ֆրանսիան ակտիվանան, որովհետեւ Մինսկի խումբը բնականաբար իդ բերելով նաեւ Մինսկի սկզբունքները, դա այն է, երեք սկզբունքները, հիմա ստեյցիան այսպես կոչված տարածքային ամբողջականության հարցն է, դեռ մի կողմ որ տարածքային ամբողջականության գալիս են էլի սահմանների հարց, որ սահմանն է ճիշտ, որ տարածք, միգուցե ճիշտ է Հայաստանի տարածքային ամբողջականության մասին խոսալն է, որ իր մեջ ներառնում է եւ Արցախը եւ Նախիջևանը։ Դա սկզբունքներից մեկն էր, բայց այնտեղ ուժի չկիրառման եւ ուժի սպառնալիքի չկիրառման մասն էլ, որը խախտվեց Ադրբեջանի կողմից, ինչպես նաեւ ժողովուրդների ինքնորոշման այդ հարցը, որը նույնպես խախտվեց։ Ահա, ուրեմն, երբ որ Մինսկի խումբը գա, հո ինքը 0-ից բան չի հորինելու, ինքը խոսալու է նրա մասին, այն ձևով, ինչ խոսացել է 30 տարվա մեջ։ Դրա համար մեզ համար սա շատ կարևոր հանգամանք է։ Ուրիշ բան, որ եթե հիշում եք, որ Երևան եկան, այսպես կոչված Արցախի նախագահը չեկավ հանդիպման, եկել էր, բայց չգնաց հանդիպման, ինչա որ իբր ռուսական ներկայացուցիչը չկար եւ այլն, նայել իբր թե հիվանդ էր, չգիտեմ իրականությունը։ Կովիդ էր, այո։ Տենց ներկայացվեց։ Այո, բայց դա իրապես սխալ էր, ամեն դեպքում, բայց այսպես է, իմ կարծիքով այդ երկրները այն երկրները չեն, որ պարզապես նման հեշտությամբ դուրս գան այս բանից, որովհետև իրենց համար սա դուրս մղել է նշանակում։ Հիմա եւ էլի ինչ որ միջամտեն, դա պարտադիր չի որ անպայման հայերի համար են անելու։ Դա սեփական երկրի պատիվն է, սեփական դիվանագիտության պատիվն է։ Եվ նաև չեն ուզում այդ երկրները ակնհայտա ռուս-թուրքական այս մերձեցումը։ Ճիշտ ասած, մեր հույսը նա է, որ արևմուտքը զգալով ռուս-թուրքական մերձեցման վտանգը նաև իրենց համար փորձի հարավային Կովկասում հակակշիռներ ստեղծի, իսկ այդ հակակշիռներից մեկը մենք ենք, ավելի շատ Հայաստանն աջակցի տնտեսապես, քաղաքականապես, ռազմականապես, այսպես ոտի կանգնենք, տեսնենք ինչ է լինում, որովհետև այս տանդեմը կարող է ռուսները այսօր կարճաժամկետ շահի համար մեծ խաղի մեջ են մտնում, բայց նաև արևմուտքի համար է վտանգավոր, որովհետև Թուրքիան ստանում է տարբեր ռազմական տեխնոլոգիաներ, այդ թվում նաև ատոմային, որը կարող է դառնալ ռազմական, ինքը դառնում ավելի ինքնուրույն խաղացող, ինքը դառնում ավելի իսլամացված, իսկ ավելի իսլամական, ավելի կրոնական երկիրը ավելի մեծ վտանգ է։ Հա, եւ աջակցում է նաև տարբեր իսլամական կազմակերպված խմբերի, ասենք վերջինը մենք ականատես եղանք, օրինակ մի 2 ամիս առաջ, եթե հիշում եք, Գերմանիայում լուրջ խնդիրներ, օրինակ Գերմանիան օրենք ընդունեց, որ Թուրքիան այլևս չի կարող ֆինանսավորել
այսպես կոչված թուրքական մսկիթները, որոնք ըստ էության թուրքական պետության աշխատողներ էին, փող էին ստանում Թուրքիայից։ Աստիճանաբար այս Եվրոպան իր դիրքորոշում կփոխի, մեր արչև զանազան հնարավորությունների դռներ են բացվելու։ Կկարողանանք օգտվել ճիշտ դուռը բացելով եւ մտնելով, արդեն շատ բան մեզանից է կախված։ Մեր փոխարեն արևմուտքը խնդիրներ չի լուծելու։ Ինքը ասում է, հեսա հնարավորությունը, կարաս օգտվի, այ պիտի կարողանանք օգտվել։ Սիրելի ռադիո լսողներ, մեր ժամանակը սպառվել է, հիշեցնեմ, դուք Modus Vivendi հաղորդաշարն էիք լսում, առաջին խոսափողի մոտ Արա Պապյանն էր, երկրորդ խոսափողի մոտ ես էի Դավիթ Գումարյանը, մենք շարունակելու ենք հետևել զարգացումներին եւ խնդրելու ենք պարոն Պապյանին մեկնաբանել դրանք։